Ներկները ուծ դելի մի փոքր բոլոր դեպի մեջ հարցը այդ խորհրդանշական գումար այդ 5000-ը թե ինչ որ բան որոշող գումար այլի ինչ որ քաղաքացիություն դա պետական ծառայության համար սահմանված турքի չափը այսպես է որոշվել ես արդեն նախաբանում այսպես է որոշվել կառավարության ներքին քննարկումների արդյունքում ի սկզբանե Türk saman ve çer, anette görsün ki neleri araçlar ko ve Türk saman verdi. Ev hıma es devof nerkatsımın ki tunmana. Aslında size örselmeyi yeten kanyutu masin olan ki şat kare bul olan ki evet olan ki tunumu tuyle talı ve pisimen kavanak zargasınet havasta girvasten kanyutu orada örselmeyi masa kişte şat karkavulvatsa. Հավաստակ գրված տնկանյութի ոլորտը եւ հնարավորություն ընձեռենք ինստիտուցիոնալ ներդրողներին օգտվել հավաստակ գրված տնկանյութի հնարավորություններից Շնորհակալություն պարոն Քերոփյան